ժողովրդի կոպեկը չեն գողանա, ժողովրդի եւ հայրենիքի ունեցվածքը չեն գողանա, որովհետեւ դրանով մենք խաչքը քաշենք մեր գոյության իմաստի վրա ընդհանրապես, ուրեմն վերջ Թավիշին, վերջ Թավիշին, վերջ Թավիշին։ Դե ուրեմն հիմա մենք մեր գործ Դերեմը, դերեմ մենք հիմա այս ակցիան շարունակում ենք հետևյալ կերպ։ Մենք իրար հետ քաղաքով, Տիգրան Մեծով սենց երթի ենք գնում եւ վճռականությունն ա մերից ցույց դնում, մենք նախ մեր բանակի կողքին կանգնած ենք եւ բանակն է մեր կողքին ա կանգնած։ Երկրորդը Ժողովուրդը գիտի մենք ինչու ենք պարտվել։ Եվ ժողովուրդը այսօր մի ակնկալիք ունի։ Եվ ես ուզում եմ բոլորիցդ ներողություն խնդրել, որ այդ ակնկալիքը չեմ իրականացրել, որ անընդհատ ասում ենք վերջ Թավիշին չենք անում, բայց այսօրվա մեր ակցիան եկավ հասավ տեղ, ուրեմն հիմա վերջ Թավիշին, այսօրվանից վերջ Թավիշին։ Հանրապետության հպարտ քաղաքացիներ, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովդ, դուխով վերջ Թավիշին, ժողովրդին թալանացները այլևս վերադառնալու ճանապարհ եւ հնարավորություն չունեն, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ փառք մեր ընկած զինվորներին, մեր խոնարհումը բոլոր ընտանիքների առաջ, հույս ունեմ նրանք մեզ կներեն, բայց որպեսզի նրանք մեզ ներեն, նրանք ուզում են, որ Հայաստանը լինի այնպիսի հայրենիք, որ մեր երեխաների, զավակների արյունը իզուր չհամարվի, եւ մենք պարտավոր ենք այդ պատգամը կատարել։ Եվ ուրեմն կեցց է ազատությունը, կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է Արցախը, կեցց ենք մենք եւ մեր երեխաները, որ պիտի ապրենք հզոր, ուժեղ, դուխով, հպարտ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ, սենց ես դուրս կգամ, երթ ենք գնում, երթ։ Դպրոցական պայուսակ ա կորեք, գտնողին խնդրում ենք մոտեցնեք բեմի մոտ։